հետո խոնավ Եֆրեմովկան դուրակոշկա չենք բանա ինչ է դո վինչենի ցա ժողովուրդը հիվանդ են մեղք են ժողովրդին փող դիրություն ենին կամ ճարեն կամ ճամփա փոխեն ուրիշ բան մա չի թե չէ բաբշե փագենք այստեղ ճամփան փոխելու հնարավորություն կա ուղղակի իրենք չեն ուզե մեխանիզմ կապեք իրեն ծախսեն էլ փողը որովհետև պենդերեն շայեդ 20 օր իրենց կերբանը կա այնդե կոմպլեքսը կա կոմպլեքսի նետիեն ջարին բերգով գնա մերտա ոչ թե գերին միջենից մա սա գեր հələ հիմի լավը օրը լի քիչեմ քամի է փոշի բան գա սա լստիկի գերի մեջ բան մա չես տեսնի դաները բիլա չի երևա հələ արավոտ քայր արավոտում չի շուտ քայր տեսնեի ահա որ վիճակ ոչ երեխա կերնատուսելնի ոչ շոր ոչ մենք մարտը մատացել եք սեն անե մակուոտի մակուոտ չակա էլ ինքին չեմ չի Ale çorsing maşina orku kan kefe gerek gerek. Vapşı Yerevan. Ha çelene top çeri. Ede bak geri sağ madra şeyi kan kek ke zangek kaveli parçır tegire. Sağ es pozeli. Bejişki ya imkanatı es oraya yeli kanatı bejişki. Marta esa vur çişti bol pokvaze in çor çi lavna ura sağ et poşin gesel çek ya doğru ne yur çes kenar banı lavna. Aslan yutur. Yes mamban çor. Դա այսօր ծերած գործեր։ Մարտահասպանություն գնեն Միխալի։ Բայց դեն չէ ճիշտ, չէ՞ դա մարտը մերնիկը դասալին։ Ահա հաշի։ Հələ մատի սենյակ։ Մարտահասպանալու մեր սենյակները սնքեր չեն կանա։ Էй, դիշերը ժամը 11-ը դիել դիքը մոտը նստի ու քուշի։ Բանան, այդ փոշին քաշվի ու նոր քնի գնա։ Այդ փոշին աուտի քաշվի ու սա կանես։ Մենը հոդը քուկա, էլի հոդը քուկա։ Հրաբոցի շորենա լևան կետև նույն թափկուտան քո։ Քոզը թափի քեն մանի մեջ ապուն կույնի ճուրես։ Մեգալոն փափշե չեն կերնա, նա կողին կերնա լևան, նա փափշե։ Հապա, երեք չառաջ օր եկանս ինչ երչանը փչացել է, սարկենք ուղարկենք։ Իրեք օր եկած, ասենք հələ նույնս կդուղան։ Անհնարի։ Աստուք աղացենք որ թոնի էս ենի քիչ տաշին գերշի հաուր երեք այս մաներ անձրև չակալ կոնե հա մեղքի մենք հա մեղքի ծամրավապես քեշտի բարը քո շորչուց ցնենք ասսնի երեխա կա չէ ճամփան ցածենի ցածեներ թալ չեն գեղի միջեն փոքան իստուքով մեսեք վերի դաներ ավելի շատ գեղի միջեն փոքան ցածեն փոքան անհնար է անկայնած եք դուք այսիկ դու եկա բան